Ռուսաստանի Իրաքշության ՊՆ-ն հանդես է եկել հայտարարությամբ։ Ռուսական խաղաղապահ զորակազմի զինծառայողները շուրջօրյա վերահսկողություն են իրականացնում Լեռնային Ղարաբաղի 27 դիտակետում և ապահովում են ավտոմոբիլային տրանսպորտի և մարդկանց անվտանգ երկու մուտքը Լաչինի միջանցքով։ Այս մասին ասվում է Ռուսաստանի Իրաքշության ՊՆ-ի տեղեկագրում։ Ցուցադրում ենք ռուսական խաղաղապահ զորակազմի ներկայությունը։ Ապահովում ենք տարանցիկ տրանսպորտի տեղաշարժի անվտանգությունը։ Յուրաքանչյուր մեքենա ստուգմանը ենթարկվում, իսկ անհրաժեշտության դեպքում զննման։ Ծառայությունը վարվում է ինչպես ցերեկը, այնպես էլ գիշերը, ասել է խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչ Ալեքսանդր Ռիպսկին։ Նշվում է, որ բոլոր դիտակետերում ընթացիկ իրավիճակի վերահսկման համար տեղակայված են հսկման տեսախցիկներ։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման շուրջ պայմանավորվածություն էին ձեռք բերել։ Ստորագրվել է հայտարարություն, որով Ադրբեջանին են անցնում Արցախի 7 շրջանները, Շուշին ու Հադրութը բացառությամբ մի գյուղի, գյուղեր Ասկերանի և Մարտունու շրջանից, ինչպես նաև Մարտակերտի շրջանի Թալիշ և Մատաղիզ գյուղերը։ Հայաստանի օթային տարածքը երբեք չի փակվել ադրբեջանական քաղաքացիական ավիափոխադրումների համար։ Պարզաբանում, ԱԺ-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Լիլի Մինասյանը իր Facebook-յան էջում գրել է. «Սխալ են պնդումները, թե Իրանը փակել է Ադրբեջանի համար օթային տարածքը, իսկ Հայաստանը բացել»։ Իրանը փակել է միայն ռազմական նշանակության թռիչների հնարավորությունը, իսկ Ադրբեջանից իրականացվող քաղաքացիական թռիչների համար օդը շարունակում է բաց մնալ։ Հայաստանի օդային տարածքը երբեք չի փակվել ադրբեջանական քաղաքացիական ավիափոխադրումների համար։ Հենց Ադրբեջանը 2013 թվականին իր նախաձեռնությամբ որոշել դադարեցնել Հայաստանի օդային տարածքով ավիափոխադրումները, որպեսզի տնտեսական վնաս հասցնի մեզ։ Օթային տարածքի օգտագործումը ենթադրում է որոշակի վճարներ, իսկ Երևանից էլ որոշել է վերսկսել մեր օթով ավիափոխադրումներ իրականացնելը։ Ադրբեջանի օթային տարածքը իր հերթին փակ չի եղել Հայաստանի ավիաընկերությունների համար, պարզապես Հայաստանն է հրաժարվել փոխադրումներ կատարել Ադրբեջանի տարածքով։ Նույն հաջողությամբ մենք էլ կարող ենք օրինակ այսօրվանից սկսել օգտվել իրենց օթային տարածքից։ Մարգարիտա Սիմոնյանն առաջարկել է Կարսը և Արարատը վերադարձնել Ռուսաստանին։ Կիրակնորյա երեկով Վլադիմիր Սոլովյովի հետ հաղորդաշարի եթերում RT-ի գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանը հայտարարել է, որ ցանկանում է Արարատ լեռը և հայկական Կարս քաղաքը, որն այժմ գտնվում է Թուրքիայի արևելքում, վերադարձնել Ռուսաստանի կազմին։ «Ես իհարկե ուզում եմ վերադարձնել Կարսը և Արարատը Ռուսաստանին, որին պատկանել են մինչև Կարսի ամոթալի պայմանագիրը. Ես բավականին կայսերական ռուսական գիտակցության մարդ եմ, կցանկանայի ամեն ինչ վերադարձնել», ասել է Սիմոնյանը։ Երևան Times.com-ը գրում է, Թուրքիայում կրկին մեծ հրդեհներ են բռնկվել Մուղլայի անտառներում։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի Մուղլայի Ղալաման շրջանում դեռևս անհայտ պատճառներով մեծ անտառային հրդեհներ են բռնկվել։ Հրդեհի մեծության պատճառով մարման աշխատանքները տարվում են օթային և ցամաքային միջոցներով։ Հրդեհը քամու պատճառով արագ տարածվում է, այս պահին հրդեհի մեկուսացման աշխատանքներին մասնակցում են 5 հրշեջ մեքենաներ, 53 ջրցաններ, 17 ջուր փոխադրող մեքենաներ, 10 հրշեջների ջոկատներ, 3 հրշեջ ինքնաթիռներ և 16 ուղաթիռներ։ Ըստ հաղորդագրության, հրդեհը դեռևս հնարավոր չի եղել վերցնել վերահսկողության տակ։ Այն արագ տարածվում է և հնարավոր է մարման աշխատանքներին ներգրավեն հավելյալ ուժեր։ Կայքը նաև գրում է, Ալիևը սպառնացել է Իրանին, բոլորը պետք է պատասխանատվության ենթարկվեն իրենց ասացների համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն օկուպացված ջրական այցի ժամանակ արձագանքել է պաշտոնական Թեհրանի մեղադրանքներին, ըստ որոնց Բաքուն նպաստում է տարածաշրջանում ահաբեկիչների և Իսրայելի ներկայությանը։ Նա սպառնացել է, որ Ադրբեջանի դեմ ուղված անհիմն մեղադրանքներն անպատասխան չեն թողնելու, այս մասին հաղորդում է Առաջին լուրերը։ Ալիև
նա ասել է. «Մենք ուշադրություն չդարձրեցինք, երբ իրանցի ինչ որ մոլլա վերջերս իր բերանը բացեց ու զրպարտություններ հնչեցրեց Ադրբեջանի հասցեին»։ Սակայն ցավոք հետո իրանցի պաշտոնյաները սկսեցին նմանատիպ մեղադրանքներ հնչեցնել։ Ասում են, թե իբրև Ադրբեջանը Իսրայելին բերել է այս տարածաշրջան։ Բացեք ձեր աչքերը, կան ապացույցներ, չկան։ Եթե ապացույցներ չկան, բոլորը պետք է պատասխանատվության ենթարկվեն իրենց ասացների համար։ «Մենք չենք կարող թույլ տալ, որ որևէ մեկը անհիմն զրպարտի մեզ»,» ասել է Ալիևը։ Հայաստանի եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանը Facebook-յան իր էջում գրել է. «Այս մարդը ծիծաղում է այնտեղ և այն ժամ, երբ բոլորը լացում են. Քոչարյանը Եռաբլուրի ճանապարհին 2021 թվականի սեպտեմբերի 27-ին Դավադիր պատերազմի առաջին տարելիցի օրը, իսկ այն լուսանկարներում, որտեղ նա ծիծաղում է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին խորհրդարանում սպանված իր քաղաքական հակառակորդների դագաղների մոտ է»։ Եթե հիշում եք, լուսանկարները կողքին կանգնած են նրա տերն ու տիրակալը, 22 տարի առաջ իշխանության եկած և Քոչարյանին իշխանության բերած ԿԳԲ-ի պետ Պուտինը։ Հասարակական գործիչ, հեղափոխության պահապաններ նախաձեռնության հիմնադիր անդամ Հայկ Ստեփանյանը Facebook-յան իր էջում գրել է. «Երեք բոյիտ չափ զինանշան է սկպցրել գլխիդ վերևը. Պետական դրոշները շարել ու պարզ հարցին, Հայաստանը պիտի անկախ լինի, թե միանա մեկ այլ երկրի, չես պատասխանում, թե բա պատրաստ չեմ պատասխանել. Հայաստանի անկախությունը անսակարկելի է, իսկ մեր անկախության դեմ պայքարողը առնվազն պիտի արժանանա համապատասխան պիտակավորման»։ Հիմա հասկանալի է, չէ՞, ինչի համար էր աղմուկը Հայաստանի անկախության օրը նշելու դեմ», գրել է Հայկ Ստեփանյանը գրառման ներքո տեղադրելով Քոչարյանի լուսանկարը։ Arm Live Media.ru-ն գրում է. «Ներողություն եմ խնդրում իմ ադրբեջանցի բոլոր ընկերներից, բայց պիտի ասեմ. Մալախովի սկանդալային հայտարարությունը»։ Հայտնի հեռուստահաղորդավար Անդրեյ Մալախովը խոսել է Ալիևի կազմակերպած ռազմավարական պուրակի մասին։ Վերջինս հարցազրույց տալով տեղի հայ բլոգերներից մեկին ասել է. «Գիտեք, անկեղծ ասած, ինձ համար չափազանց դժվար է խոսել այդ թեմայով. Ինչից որ ուզեք, կարող եմ հանգիստ խոսել, նույնիսկ պատերազմներից ու այլ արհավիրքներից, բայց այն, ինչ արեց Ադրբեջանի նախագահ Ալիևը, ինձ համար իրոք անհասկանալի ու անտանելի էր. Ես, իհարկե, գիտեմ, որ նա աշխարհին ու առաջին հերթին ինքն իրեն դրանով ուզում էր ցույց տալ իր ուժը, սակայն իրականում սպասված արձագանքը լրիվ հակառակ էֆեկտն ունեցավ. Ես գիտեմ, որ անգամ Ադրբեջանում կան քաղաքական գործիչներ ու հանրության մի մեծ զանգված, ովքեր անգամ տարակուսանքով ու դժկամությամբ են վերաբերվել այդ ամենին. Խոսքեր չեմ գտնում նկարագրելու այդ ստորությունը. Ներողություն եմ խնդրում իմ ադրբեջանցի բոլոր ընկերներից ու մտերիմներից, բայց ընկերներ, եկեք խոստովանենք, որ դա պարզապես անմարդկային ու զզվելի արարք էր. Եկեք ընդունենք, որ յուրաքանչյուր ոք, ով նորմալ կընդունի դա ու դեռ մի բան էլ կգովերքի, ուղակի խելագար է և հոգեկան հիվանդ. Առնվազն, մեղմ ասած, հոգեկան հիվանդ պիտի լինել այդպիսի տաղտկալի բան անելու համար»։ Բնականաբար ես հասկանում եմ, որ Ալիևը փորձել է հաստատել իր հաղթանակը հայերի հանդեպ, սակայն, ինչպես իմ կոլեգաներն ու ոլորտի ընկերներն են նկատում, պարոն Ալիևը պիտի աչքերը լայն բացի, խոշորացնի ու տեսնի, թե որ երկրի զորքերն են ենտեղ տեղակայված, էլ չեմ ասում, պետք է տեսնի, թե ում տիրապետության տակ է գտնվում Ստեփանակերտը։ Հաղթել մի երկրի, որը դեռ ունի նախագահ, ունի տարբեր պաշտոնյաներ, դա թերևս հաղթանակի իմիտացիա էր։ Իմ ադրբեջանցի ընկերները հիմա կասեն, թե այլ Ռուսաստանի դաշնությունը թույլ չտվեց մինչև վերջ առաջ գնալուն»։ Բարեկամներ, իսկ գուցե Ռուսաստանի դաշնությունը չթողեց, որ դուք պարտվեք, երբևիցե չեք մտածել, որ Ադրբեջանի ուժերն արդեն սպառված էին, ու թե Ադրբեջանը և Թուրքիան չհասկանային ու չցանկանային, ռուսները միևնույնն է, չէին կարող ենտեղ զորք ուղարկել։ Եթե ռուսների ձեռքը լիներ ու նրանց անհրաժեշտ լիներ, որ Ադրբեջանը պարտվի կամ էլ առաջ չգնա, ապա այդ պատերազմը շատ վաղուց կավարտվեր։ Նշեմ նաև, որ նրանք արդեն պատանի հասակից պղծում են երեխաների հոգիները։ «Գիտեք, ես շատ կուզեի, որ մի հրաշքով պարզապես փլվեր այդ պուրակը և վրան խաղաղություն և մարդասիրության այգի ստեղծվեր. Լավ, ասենք, թե հաղթել եք, ինչ կարիք կար այդպիսի հիմարության դիմել, դա ախր իսկապես անտրամաբանական է. Ես արդեն սկսում եմ լուրջ կասկածներ ունենալ որոշ երկրների ղեկավարների ադեկվատ մտածելու ու առողջ հոգեկան վիճակ ունենալու մասին»։